Մեզ պաշտպանեք։ Ձեր իդիոտը պաշտպանելու տեղ ունի, որ առաջադրել եք վարչապետի թեկնածու ու հանել եք Մեյդա քաղաքական դիակին։ Ճիշտ ասած, անիջան, խնդրում եմ, Արգինես, մնում ենք կոռեկտության սահմաններում, բաներ։ Անիջան, 50%-ով միացար իշխանության։ Ես չեմ ասել, Սերժ Սարգսյանն այդ անունը դրել։ Ուզում եմ հուշեմ, որ Դաստայևսկու իդիոտի հետ մի խառնեք, դա Սերժ Սարգսյանի իդիոտն է։ Շնորհակալություն։